Հարգելի խորհրդան, ես առաջարկում եմ մեկ րոպե լռությամբ հարգենք 1920 թվականին Շուշիում թուրք-ադրբեջանական խմբերի կողմից իրականացված ջարդերի զոհերին 4-5 օր տևած ջարդերի արդյունքում շուրջ 20,000 մեր հայրենակիցներ մահացան եւ կարծում եմ, որ այս պահին գոր տեղի ունեցող 3 Արցախից եկող ազդակների համատեքստում եւ նաեւ այսօրվա երկրորդ նիստի համատեքստում անհրաժեշտ է որպեսզի աշխարհը տեսնի, որ մենք մեր պատմությունը շատ լավ ենք հիշում։ Առաջարկում եմ 1 րոպե լռությամբ հարգել։